Ողջույն ընկերներ, շները դեռ քարե դարից մարդու ամենահավատարիմ ընտանի կենդանիներն են համարվել, ու դա զարմանալի չէ, նրանք իսկապես շատ խելացի են, չնայած դրան կան ցեղատեսակներ, որոնք կամ մարդու ձեռքով են ստեղծվել, կամ էլ ուղղակի շատ վտանգավոր են, և կարող են նույնիսկ առյուծի սպանել, գիտեմ, որ շատ հետաքրքրեց ձեզ, դրա համար էլ հարմար նստեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք. Կանգալ, հիմա ձեզ եմ ներկայացնելու աշխարի ամենասարսափելի և ուժեղ շներից մեկին, ցեղատեսակը անվանում են կանգալ, եթե այս շունը կանգնի ետևի թաթերի վրա, ապա կարող է ավելի բարձր հասակ ունենալ, քան իր տերը, այս ցեղատեսակներին ոչ բոլորը կկարողանան բավարար կերակրել, նա ուտում է ցանկացած բան, նույնիսկ հում միս։ Հին Բաբելոնի ժամանակ այս շներին տանում էին նույնիսկ պատերազմների, ինչպես նաև որսում էին ձիերի և առյուծների։ Մեր օրերի կանգալին ամենաշատը կարելի է հանդիպել Թուրքիայի տարածքներում, որպես տնային կենդանի։ Աֆրիկական շատ ու շատ ցեղեր նույնպես օգտագործում են այս ցեղատեսակին, ուղղակի հեպարդներից պաշտպանվելու համար։ Կարճ ասած, կանգալները իրական գիշատիչներ են։ Աքսարական մալագլա, այս ցեղատեսակը շատ է նման կանգալին, ուղղակի ավելի մեծ է, եթե փողոցում քայլելիս պատահական հանդիպեք այս շանը, լավ կանեք անմիջապես զանգահարեք հիվանդանոց, քանի որ ոչ փախուստի, ոչ էլ պաշտպանվելու միջոցներ կունենաք։ Մալագլաները արգելված են համարյա բոլոր զարգացած պետություններում, պատճառները շատ են, նախ առաջինը նրանք արնախում են, իսկ վարժեցնելու փորձերը ոչ միշտ են հաջողավարտվում, իսկ հետո էլ այս ցեղատեսակը ստացել են մի քանի շուն իրար խառնելուց հետո, իսկ դա արդեն ինքն իրենով օրենքի խախտում է։ Արգենտինական դոգ, այս ցեղատեսակը չի խղճում ոչ ոքի, եթե հանցագործը կանգնի նրա դիմաց առանց ինչ-որ մեծ կալիբրով զենքի, ապա պետք է ուղղակի փախչի, այդպիսով մի քանի վայրկյան ավել կապրի, նա շատ արագաշարժ և ճարպիկ է, կարողանում է կատարել երկար ցատկ, ինչպես նաև ուշադիր ու խելացի է, արգենտինական դոգին պահելու համար նրա հետ պետք է շատ երկար ապրել, իհարկե դա չի նշանակում, որ օրերից մի օր նա ձեզ չի սպանի, կարելի է ասել, որ այս ցեղատեսակը ավելի վտանգավոր է, քան անտառային հսկա գայլը, այո, ճիշտ լսեցիք, պրոֆեսիոնալ վարժեցնողները ասում են, որ այս շունը շատ հաճախ չի հասկանում, թե ինչ ուժով է կծում, այդ պատճառով երեխաների հետ նրան թողնելը շատ սխալ է, արգենտինական դոգը արգելված է մի քանի եվրոպական երկրներում, ինչպես նաև Մեծ Բրիտանիայում, Իսպանիայում և Նորվեգիայում։ Ռոտվեյլեր, հռոմեացի կայսրերը շատ հաճախ էին այս ցեղատեսակին տանում իրենց հետ պատերազմների կամ որսի, այսպիսի հայացք տեսնելուց հետո նույնիսկ ամենախիզախ զինվորը ետ կքաշվի հասկանալով, որ ամեն քայլը կարող է վերջինը լինել, ռոտվեյլերները ունեն շատ ճկուն և մկանոտ թաթեր, այդ պատճառով վազում են շատ արագ, չնայած այս բոլոր հատկանիշներին, ռոտվեյլերներին լավ վարժեցնելու և սիրելու դեպքում կարելի է ստանալ նրա փոխադարձ սերը, ու այդ դեպքում դուք կարող եք հանգիստ գնալ կռվի դաշտ և ոչնչացնել թշնամու զինվորներին։ Քաթարում, Մալայզիայում և Իսրայելում այս շները խիստ արգելքի տակ են գտնվում։ Կանարական դոգ, այս ցեղատեսակի շները եթե հանկարծ օդում տեսնեն իրենց թշնամուն, այնքան կախված կմնան, մինչև տերը գա ու հանգստացնի, ու դա ապացուցվել է մի քանի պրոֆեսիոնալների կողմից, կանարական դոգի քաշը կարող է գերազանցել 60 կիլոգրամը, 1950-ական թվականներին այս ցեղատեսակը ակտիվ մասնակցում էր տարբեր մենամարտերի ժամանակ, և շատ հաճախ էր դառնում միակ ողջ հաղթողը։ Շատ լավ է, որ 21-րդ դարում այդպիսի զվարճանքները արգելել են, քանի որ տեսարանները իսկապես ամենադաժաններից մեկն էին։ Որոշ երկրներում այսպիսի շուն պահելու դեպքում կարող եք ձերբակալվել կամ տուգանվել։ Կանարական դոգը արգելված է Ավստրալիայում, Ռուսաստանում, ԱՄՆ-ում, Հայաստանում ու ևս մի քանի երկրներում։ Գիտնականները պարզել են, որ այս շները համարյա ցավ չեն զգում, դա իրենց մեջ եկել է գենետիկորեն, իսկ թե որ կենդանուց, պարզ չէ։
Amerikakan Bandog. Այս շունը կարող է անել համարյա ամեն ինչ, նույնիսկ վազել պատերի վրայով։ Նա ոչ թե կբերի կոշիկները կամ գնդակը, այլ սպանված հարևանիդ, որը նրան քարով հարվածել էր։ Մի քանի պրոֆեսիոնալ վարժեցնող 2 տարի այս շան հետ աշխատելուց հետո ստացան ուղղակի հիանալի ցեղատեսակ։ Նա ուժեղ է, խելացի, արագավազ և ճարպիկ։ Կարողանում է որսալ իրենից մեծ և փոքր կենդանիների և նույնիսկ թռչունների։ Չնայած այն բանին, որ բանդոգները խելացի են, մեկ է, նրանք առանց պատճառի կարող են սպանել մեկ այլ շնի։ Ռումինիայում և Շվեյցարիայում այս ցեղատեսակները ամբողջովին արգելված են։ Նեապոլիտանական մաստիվ։ Եթե անկեղծ, այս ցեղատեսակը այնքան էլ գեղեցիկ չէ, բայց վտանգավոր և անկանխատեսելի է։ Մոտ մի քանի տարի առաջ նեապոլիտանական մաստիվ պահող կինը ստացել էր մրցանակ ամենատգեղ շունը ունենալու համար։ Թշնամու հետ կրվելու ժամանակ նրանք չեն շտապում, քանի որ շատ ծանր են։ Հակառակը այնպես են անում, որ հակառակորդը հոգնի, այդպիսով էլ կարողանում են հաղթել մարտերում։ Այս ցեղատեսակները վտանգավոր են նույնիսկ իրենց տիրոջ համար, քանի որ սոված կամ նյարդայնացած վիճակում նրանք անկառավարելի են դառնում։ Խորուրդ չի տրվում թողնել փոքր երեխաների կամ այլ կենդանիների կողքին։ Սինգապուրում, Ռումինիայում և ԱՄՆ-ի մի քանի նահանգներում այս շները արգելված են։ Ռոդեզիական ռիպջեք։ Ցանկացած անծանոթ մարդու տեսնելուց հետո այս ցեղատեսակը կորցնում է իրեն և սկսում է մտածել որպես սպանող զենք, այսինքն ընդհանրապես չի մտածում։ Նրանք այն կարգի վտանգավոր են, որ տերերը քնելուց առաջ պարտադիր պետք է ինչ-որ տեղ կապեն կամ փակեն սենյակում։ Աֆրիկա երկրներից մի քանիսում մարդիկ այս շներին բաց են թողնում սաֆարիում, կենդանի որսալու համար։ Նրանք որսում են այնպես, ինչպես կորսար վագրը։ Եթե 3 ռիպջեք և 1 հսկայական առյուծ հանդիպեն իրար, առյուծից կմնա միայն ոսկորները։ Բերմուդյան կղզիներում, Սինգապուրում և Չինաստանում այս ցեղատեսակը արգելել են։ Պիտբուլ։ Շատերը դեք ծանոթ այս ցեղատեսակին։ Նրանք աշխարհի ամենաճանաչված շներից մեկն են։ Նրա մկաններն ու ճարպությունը իսկապես նախանձելի է։ Պիտբուլները նաև համարվում են շատ հավատարիմ, իհարկե եթե սիրով պահեք նրան։ Ավստրալիայում, Կոլումբիայում, Նոր Զելանդիայում և Գերմանիայում այս շներին պահելը արգելված է օրենքով։ Որոշ երկրներում այս ցեղատեսակին համարում են սառը զենք։ Պիտբուլներին հիմնականում կարելի է հանդիպել ԱՄՆ-ում, այնտեղ այս շներին շատ են սիրում և համարում են գեղեցիկ։ Տոսա ինու։ Ավելի քան 1 դար առաջ ճապոնացիները մի քանի շան ցեղատեսակ իրար խառնելուց հետո ստացան այս տոսա ինու շանը։ Այդ տարիներին նրանց օգտագործում էին տարբեր մենամարտերի ժամանակ։ Այս ցեղատեսակները մի վատ կողմ ունեն։ Նրանք ընդհանրապես ոչ մի շան հետ չեն կարողանում մնալ նույն տարածքում, կապ չունի թե ինչ սեռի ներկայացուցիչ է։ Տոսա ինուն արգելված է երկիր մոլորակի պետություններից համարյա բոլորում, բացի Աֆրիկայից և ԱՄՆ-ի մի քանի նահանգներից, որսորդության ժամանակ ևս շատ ուժեղ և ճարպիկ է, կարողանում է որսալ նաև թռչունների։ Երևի հասկացաք, թե այսօրվա տեսանյութի հաղթողը որ ցեղատեսակը դարձավ։ Ինչպես տեսակ, շները իսկապես կարող են շատ վտանգավոր լինել, բայց դա չի նշանակում, որ նրանք ինչ-որ հրեշ են։ Կան ցեղատեսակներ, օրինակ հովաշունը կամ խասկին, որոնք համ խելացի են, համ էլ կարողանում են պաշտպանել իրենց տիրոջն ու տունը։ Իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։